Իրանը դրոններով հարձակման է անցել, հայտնում է Իսրայելի պաշտպանության բանակը։ Ըստ իսրայելցիների, ավելի քան 100 ԱԹՍ է Իրանը ուղարկել իրենց ուղղությամբ։ Իսրայելական ՀՕՊ համակարգերը ակտիվ աշխատում են դրանք ոչնչացնելու ուղղությամբ։ Երևանի ժամանակով գիշերը ժամը 3-ին է Իսրայելը սկսել օդային հարձակումը։ Իսրայելական ռազմական օդանավերը ռմբակոծել են Իրանի տարածքը, թիրախավորելով խոշոր ռազմական ու միջուկային օբյեկտները, հրամանատարական կետերը։ ساعت الان Թեհրանում նաև բնակելի շենքերի են ավիահարվածներ հասցրել։ Առնվազն 50 վիրավորի մասին է հայտնում իրանական կողմը, նրանցից 35-ը կանայք և երեխաներ են։ Իսրայելում մարդիկ արդեն խուճապահար գնումներ են անում սննդի պաշար հավաքում ապաստարաններ իջնելու համար։ Փողոցները ամայի են։ Իրանական աղբյուրները ավելի վաղ հայտնել էին, որ Իրանի բանակը 800 անօդաչու է պատրաստվում ուղարկել Իսրայել։ Ոչ պաշտոնական տեղեկությամբ Իրանը որոշել է նոր սերնդի Շահեդ ԱԹՍ-ների օգնությամբ առաջին հերթին շարքից հանել իսրայելական ՀՕՊ համակարգերը։